Առանց զարգել հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները, այսպես եզրուցում քաղաքական գործիչ Արամ Վարդանյանի հետ, շնորհակալ եմ Պարոն Վարդանյան, հետևելու համար։ Մենք տեսնում ենք Արցախի ճանապարհ արդեն կես ամիս է փակ է, Հայաստանի իշխանությունները շարունակում են այս թեման օգտագործել հակառուսական տրամադրություններ սերմանելու մասով։ Իհարկե, այստեղ պահանջներ կան ռուսական կողմին, որ խաղապահները չեն կարողանում ճանապարհը բացել, չնայած մեծ հաշվով իրենք մանդատ էլ չունեն ինչ-որ գործողություններ այդ ճանապարհին անելու, քաղաքացիական բնակության նկատմամբ կամ քաղաքացիական ներկայացող բնակության նկատմամբ։ Մյուս կողմից մենք տեսնում ենք իշխանությունները ոչ թե փորձում են համագործակցաբար ռուսների հետ լուծել խնդիրը, այլ փորձում են այս խնդիրը օգտագործել, ինչպես ասացի, հակառուսական տրամադրություններ առաջացնելու։ Այս ամբողջ 15 օրը ինչ կես ամիս, ինչ ցույց տվեց ես, որն էր նպատակը ճանապարհը փակելու, ինչ է դրված այդ գործողության հետևում, խնդրեմ։ Տեսեք, ճանապարհը փակելու նպատակները ունեն պլան մինիմում և պլան մաքսիմում։ Ես ցավոք սրտի կարծում եմ, որ մենք մոտակա ժամանակները ականատես չենք լինի ապաշարջապակման, ճանապարհը փակ կմնա։ Ինչու է ճանապարհը փակվել, դա մեկ այլ հարց է և պատասխանը շատ պարզ է։ Ճանապարհը փակվել է այն պատճառով, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունը Պրահայում և դրանից նախորդող որոշ ժամանակ և դրանից հետո որոշ ժամանակ անց անընդմեջ շեշտել է և հասկացրել է միջազգային հանրությանը, որ Հայաստանը ձեռքերը լվանում է Արցախից և Հայաստանը տեսնում է Արցախը Ադրբեջանի կազմում։ Միակ խոչընդոտը, որ Ադրբեջանը այդ ժամանակ տեսնում էր, դա Ռուսաստանի դիրքորոշումն էր։ Այնտեղ ինչ եղավ, Ռուսաստանի նախագահ, մենք հիշում ենք Վալդայի հայտնի ելույթը, հասկացրեց հայկական կողմին, որ եղբայր, ես պատրաստ եմ ձեզ օգնել այս պրոցեսում, մի թողեք Արցախը միայնակ։ Դրանի պատասխան Հայաստանի իշխանությունը կրկին վերահաստատեց, որ տեսնում է Արցախը միմիայն Ադրբեջանի կազմում, ինչից հետո արդեն Ռուսաստանը իր արտգործնախարարի հայտնի ասուլիսի ժամանակ խաղաց այդ խաղը, հա, ասես, դե եթե սաղդ ուզում եք, որ Ղարաբաղը լինի Ադրբեջանի կազմում, այդ ինչի ես պիտի զորով պայեմ, շատ ավելի լավ, ավելի հեշտ հարցը կլուծեմ։ Դրանից անմիջապես հետո Ադրբեջանը դիմեց այս սադրանքին։ Այսինքն, երբ որ մենք վերլուծում ենք ընդհանուր իրավիճակը, ապա շատ պարզ է, Ադրբեջանը հասավ նրան, որ բոլոր կողմերը ընդունեցին Ադրբեջանի և Հայաստանի ներքին պայմանությունը առայն, որ Արցախը հանձնված է Ադրբեջանին, և հիմա եկել է ստանալու այն, ինչը ըստ իրեն իրենցն է։ Եվ իրենք ինչ են վերցրել, իրենք հələ ոչ, հանքերի հարցն են բարձրացնում։ Ընդ որում, եթե նայեմ ես այդ տեսանկյունից, ապա շատ տրամաբանական է իրենց բարձրացած հարցը, իրենք ասում են, եղբայր, բայց եթե ասում եք, այդ մեր հողն է, բա դուք ինչի հողով եք այդ հանքերը շահագործում։ Ու այստեղ կրկին հարցածակում, ինչ պետք է անի Հայաստանի իշխանությունը, ցավում եմ, ոչ մի բան բացառությամբ գնալու կամ սատկելու, ուրիշ բան չեն կարողանալ, որովհետև Նիկոլի օրոք մենք ուղակի չունենք որևէ տեսական նույնիսկ հնարավորություն որևէ բան այս պրոցեսում փոխելու օգուտ մեզ, քանի որ Բորիս ջան ինքը ամեն տեղ տարբեր աշխարհագրական կենտրոններում ունի թված խոստումներ, այդ մենք չգիտենք այդ խոստումները, բայց կենտրոնները խոմ գիտեն, իրենք խոմ գիտեն ինչ է ինքը խոստացել, և դրա համար է, որ մենք տեսնում ենք և ականատեսնենք դրա, որ աշխարի որևէ երկրից շատ լուրջ ճնշում Ադրբեջանի վրա չկա։ Ավելին, դրան գումարվում է նաև արևմուտքի հետարկությունը Ադրբեջանի նկատմամբ, որպես էներգետիկայի, հա, էներգիայի ալընտրանքային աղբյուր Ռուսաստանին փոխարինող։ Այսինքն, մենք հայտնվել ենք մի գեոքաղաքական իրավիճակում, որտեղ ես կասկած չունեմ, մենք ունեինք բավականին լավ հնարավորություն, արդ բառը օգտագործենք ռևանշի, մինչդեռ ստանում ենք լրիվ հակառակը, քանի որ մեր իշխանությունը նենգաբար չի լքում իրենց պաշտոնները և շարունակում է մեր տանել մեր երկիրը զիջումներին։ Դե նենգաբարը որ է, մարդիկ ունեն գործողություն, ունեն հրահանգներ, ունեն առաքելություն Հայաստանը այս ճանապարհով տանում և տանում։ Նոյեմբերի 9-ի փաստաթղթում պետք է մի քիչ երևի ժողովրդի հետ ավելի պարզ խոսենք, որ իջնա, որ մարդիկ հասկանան ինչ է տեղի ունեցել։
Ես պնդել եմ, պնդում եմ եւ միշտ պնդելու եմ։ Միջև արդեն իրավապահ մարմինները դա բացահայտ են։ Նիկոլե Դեմեր նոյեմբերի 9-ի թուղթը ստորագրելու։ Ընդհանրապես Նիկոլե Դեմեր որևէ թուղթ ստորագրելու, քանի որ Նիկոլի նպատակն էր Արցախը ամբողջությամբ հանձնել։ Եվ դրանից անմիջապես հետո պիտի հասնել հակառուսական դրամադրությունները եւ 102-րդ ռազմաբազան անել Հայաստանից։ Դա էր իր ծրագիրը։ Հիմա նոյեմբերի 9-ին Ռուսաստանին ինչ որ հատուկ օպերացիայի շնորհիվ հաջողվեց ստիպել, որպեսզի Նիկոլը ստորագրի, բայց ո՞րն էր խնդիրը։ Խնդիրը այն էր, որ Ադրբեջանն էլ ուներ պահանջներ այդ նոյեմբերի 9-ի թղթում ներառվելու մասով Ադրբեջան եւ Թուրքիան միասին։ Նոյեմբերի 9-ի թղթում թեև չկա Միջանցք բառը, բայց ցավոք սրտի, մենք բոլորս պետք է գիտակցենք, որ Նիկոլը ստորագրել է մի թղթի տակ, որում քողարկված Միջանցքը կա։ Հստակ կա, որտեվ անխոչդոտ ճանապարհը դա Միջանցքի։ Որը պետք է վերահսկվի։ Որը պետք է վերահսկվի։ Հիմա նայ ռուսերը ինչ են արել։ Ռուսերը ավելացրել են վերահսկողության պահ, որ այն պետք է վերահսկվի Ռուսաստանի հատուկ ծառայության կողմից։ Ես համոզված եմ, դա վերջի պահին իրանք ավելացրել, որովհետև տես Ռուսաստանը վերջի 4 տարին այս տարածաշրջանում անընդհատ հետ մնացածի դերում, որտեղ հայերը ու թուրքերը ձեր-ձեր բռնած իրար հետ քայլեր են անում, Ռուսաստանը միջև ասենք հայերն ու թուրքերը, եկեք ասենք Հայաստանի իշխանությունը, այո, ճիշտ եք։ Եվ Ռուսաստանը ստիպված անընդհատ ինչ որ վազողի դերում է, հասնում է, փորձում է կրակ անցնել, վարձում է, փորձում է, ինքը անընդհատ ու ցայսօր գտնվում է այդ վիճակում։ Հիմա երբ որ Ալիևը այդ կետը ավելացրել է նոյեմբերի 9-ի թղթում, Ռուսաստանին ոչ մի այլ բան չի մնացել, կամ ուղղակի այդ կետին ավելացնել, պարբերություն, որ վերահսկողություն անելու է Ռուսաստանի դաշնության հատուկ ծառայությունը, որովհետև Նիկոլը համաձայն էր այդ կետին։ Բայց քանի որ Ռուսաստանը ավելացրել է այդ վերահսկման պահը, աշխարհին ձեր չի տալի, որ Միջանցքը այդ ձևով տրվի։ Աշխարհին պետք է Միջանցքը առանց ռուսերի, թուրքական Միջանցք։ Դրա համար Նիկոլը ինչ է անում, ինքը գիտակցելով, որ իշխանը մենք իրան հիմար համարենք, իր մեջ կա մարդում բնորոշ ամենակարևոր բանը ինքնա պահպանման բնազդամիջը։ Մենք սխալ ենք անում իրան հիմար ենք համարում, որտեղ հիմար չէ։ Չէ, եթե որ համարում ենք հիմար, ուրեմն հանում ենք իր գործակալ, լավաճան լինելու պետք է հասկանալ։ Ինքը փայլուն գործակալ, ինքը փայլուն գործակալ, այդպես ինքը իր ամոթ իր մեջ արտնացել է ինքնապաշտպանության բնազդը եւ ինքը գիտակցում է, որ ցանկացած կողմից տրված փաստաթուղթը վավերացնելու դեպքում ինքը դեֆակտո կցում է մյուս կողմին եւ հասկանում է, որ այս բարդ իրավիճակում անկախ նրանից ինքը ռուսին կգցի արևմուտքին թե եվրոպային, հենց ինքը մի կողմին լրիվ կգցի, ինքը ստանալու է հարված, որ ինչի դիմանա։ Ինքը դա շատ լավ հասկանում է։ Դրա համար ինքը ինչ անում, ինքը տանում է Հայաստան հարկածախնդրության։ Ինքը բոլոր աշխարհական կենտրոններին ասում է, «Ախպեր, ինչ ուզում եք, արեք»։ Հասկանում ես, ամեն թե տվելա խոստումներ, հիմա չի անում, չի ուզում կցած լինի, որտեվ հենց ստորագրի նշանակում է ինչ-որ մի կոմ կցում է, ինքը որոշել է, ախպերես ոչ շիման չեմ ստորագրելու։ Հիմա այս ֆոնին, երբ որ ադրբեջանցիք փակել են Լաչինի ճանապարհը, կան խնդիրներ, որովհետև Ադրբեջանը, մասալ հա, ոչ թե պաշտպանելու եմ Ռուսաստանի դաշնությունը, պետք է մարդիկ իրականություն հասկանան։ Կա նոյեմբերի 9-ի թուղթ, որում լիքը կետեր ադրբեջանցիք չեն անում, և ցավում եմ, որ մեր կողմը այսօր է որոշում օրինակի համար չմասնակցել հանդիպման, հա, Լավրովի հետ, Բայրամովի, այլ այն ժամանակ, երբ որ առաջի կետով էր բան, թե երկրորդ կետով, որ գերիները պետք է բոլորը բոլորի ուրա փոխանակվեն, դա առաջի օրերին այդ կետը չէր կատարվել։ Դա չկատարվելուց հետո ինչ էիք Բերձորը հանձնում, ինչ էիք Քարվաճարը հանձնում, այդ ժամանակ էր պետք ատամ ցույց տալ ու ասել, եղբայր, մենք որևէ տարածք չենք հանձնելու, մինչև մեր բոլոր գերիներին չվերադարձնենք։ Բայց արի ուտես, երբ որ խոսքը գնում է տարածք տալու մասին, հլը մի բանը տաշտուշով են տալի, շատ արագ տալիս են։ Հիմա ինչու՞ մի բանը լավել են տալիս։ Մի բանը լավել։ Հիմա ինչ վիճակում է հայտնվել Ռուսաստանը։ Այսօր հետևյալ բան է. Ալիևը միանշանակ Պուտինին դեմ է տվել հենց նոյեմբերի 9-ի փաստաթուղթը, ու ասում է, եղբայր, համաձայն ես փաստաթղթի, պտի լինեք անխոչնդոտ ճանապարհ։ Նիկոլը չի տալ այդ ճանապարհը, ես փակում եմ Լաչինը, որը իմ տարածքն է ըստ իրա։ Հիմա բոլորին թվում է, որ եւս Նիկոլ Փաշինյանը, եկեք եւս Նիկոլ Փաշինյանը, հիմա բոլորին թվում է, որ դե գերտերություն է Ռուսաստանը, ոնց կարա տենց բան լինի, կարա ժողովուրդ, իհարկե կարա,
Բայց Հայաստան, Թուրքիա, Ադրբեջան իշխանությունները իրար հետ խաղում են Ռուսաստանի դեմ նամանավանդ այսօր, երբ Ռուսաստանը բազմազբաղ է Ուկրաինայում։ Կարա։ Եվ կարա այսօր Ադրբեջանը շատ ավելի շատ ցանկանալ եւ ուզել Ռուսաստանից, քան կարող էր 3-4 տարի առաջ, որովհետեւ այսօր Ռուսաստանը որևէ կերպ չի ուզում այս տարածաշրջանում իր համար նոր ռազմական գոտի ստեղծել եւ ուշադրությունը շեղել Ուկրաինայից դեպի այստեղ։ Մյուս կողմից կա Ադրբեջանը, որ այդ ամեն ինչը շատ լավ հասկանում է, շատ լավ գիտակցում է, որ ռուսը չի ուզում այստեղ գնալ սրման եւ փորձում է ստանալ մաքսիմումը։ Մաքսիմում ինչքան կարա, կրկնում եմ, Ռուսաստանը, Ադրբեջանը եւ Թուրքիան գիտակցում են, որ հենց ուկրաինական կոնֆլիկտը ավարտվի, իրենք այս տարածաշրջանում ունեն զրո հավանականություն որևէ բան իրանց օրակարգով առաջ տանելու։ Դրա համար իրանք շտապում են, որպեսզի այսօր տանեն։ Հիմա դրան ավելանում է աշխարհի մոտեցումը, որ լավ, Ադրբեջան, քեզ Ղարաբաղնա պետք, քեզ Սյունիքնա պետք, մեզ պետքա, որ դու Իրանին կտրես աշխարից։ Այսինքն, այստեղ կա շահերի համախմբում։ Հիմա ցախին թվում է, որ դե Թուրքիան հիմա Ռուսաստանի հետ ոնց որ թե բարեկամացել է բիզնես պրոյեկտներ, կամ Թուրքիան չի գնա այդ լարման, ես պնդում եմ, որ կգնա։ Ընդ որում առանց մտածելու կգնա։ Ռուսաստանը այսօր Թուրքիայի հետ հարաբերությունը չի փորձի որևէ կերպ վտանգի տակ դնել։ Հակառակը այսօր Ռուսաստանը անում է ամեն բան, որպիսի չստեղծի, կրկնում եմ, իր համար պրոբլեմներ այս շրջանում, բայց եթե պրոբլեմները ստեղծեն Թուրքիերը եւ Ադրբեջանցիները, Ռուսաստանը դիվանագիտական միջոցներով փորձելու է կանգնացնել հնարավոր ռազմական գործողությունները։ Իսկ ուղղությունները ամենակարևոր երկուսն են՝ Սյունիք, Արցախի վերջնական կապիտուլյացիա, եւ չեմ բացառում, որ Վարդենիս, Ջերմուկ այդ հայտվածներում են լինեն առաջխաղացումներ։ Ասեմ ավելին, երբեք ժամկետներ չեմ նշել, այսօր, ասեմ այսպես, չգիտեմ ինչու կասկածներ ունեմ, որ դեկտեմբերի 30-31-ին մենք կարող է որոշ լարվածություն տեսնենք ռազմական առումով։ Դա կապում եմ նրա հետ, որ այդ օրին Ադրբեջանում նշվելու է ազգային միասնականության տոնը, իսկ ելները վերջին 4-5 տարիների ընթացքում արված բոլոր գործողություններից մեկ տեսնում ենք, որ ադրբեջանցիք սիրում են տարբեր տոների իրենց նվերներ մատուցել։ Ընդ որում Նիկոլն էլ է սիրում ադրբեջանցի նիկոլներ մատուցել, ոնց որ օրինակ նախագահ Ռոբերտ Քոչարյանի դատի օրը Շուշի ազատագրման օրը։ Տեսեք, պարոն Վարդանյան, հիմա արդեն 21-րդ դարում տեղեկատվական պատերազմը իր արդյունքներով, հետևանքով կարող է չտարբերվել տաք պատերազմից եւ ակնհայտ է, որ Ռուսաստանին այստեղից դուրս մղելու երկու ճանապարհ կա, կամ պատերազմ հայտարարել Ռուսաստանին տաք պատերազմ եւ չգիտեմ, պարտության մատնելու դուրս մղել, կամ տեղեկատվական պատերազմ վարել Ռուսաստանի դեմ, այնպես անել, որ տարածաշրջանի ժողովուրդներն իրենք պահանջան, որ Ռուսաստանը դուրս գա այստեղից եւ Ռուսաստան ուղղակի ընկալվի որպես թշնամական միավոր այս պետություններում։ Հիմա նաեւ այս Լաչինի միջանցքի փակմամբ եւ այդ միջանցքի փակումից հետո Ադրբեջանի եւ Հայաստանի իշխանությունների վարած այսպես շատ սինխրոն գործողությունները, արդյոք վկայությունը չեն այն բանի, որ Փաշինյանն ու Ալիևը իրենց իշխանություններով պատերազմ են հայտարարել Ռուսաստանին եւ փորձում են Ռուսաստանին ընկալումներում, մարդկանց ընկալումներում դարձնել թշնամական եւ այդպես դուրս մղել Ռուսաստանը։ Դա միանշանակ այդպես է, բայց այստեղ կրկին պետք է հասկանանք, որ Ալիևը շատ ավելի ամուր դիրքերում է գտնվում, քան Նիկոլը։ Ալիևի մեջքին կանգնած է Թուրքիան, որի հետ կրկնում եմ, Ռուսաստանը այսօր փորձում է կառուցել բավականին փոխշահավետ, հա, համագործակցություն Թուրքիային դարձնելով էներգետիկ հաբ, հա, այս տարածաշրջանում։ Հիմա կրկնում եմ, այստեղ բոլորը պետք է գիտակցեն մի պարզ բան, որ Ադրբեջանը ունի այսօր իր ձեռքում խաղակարտեր, որոնք ինքը խաղարկում է։ Այո, ինքը հակառուսական բաներ է անում, բայց անում է այդ ամեն ինչը գիտակցելով, որ մեջքին թուրքնա կանգնած, որի հետ ռուսը հարց չի ուզում այս պայմանն ունի։ Այսինքն ադրբեջանցին շատ լավ հասկանում է, շատ լավ հաշվարկել է։ Մի այլ հարց է, որ կարող է սխալվել է հաշվարկում եւ ռուսը մի օր արթնանա, հա, դա շատ հնարավոր կրկին սցենար է։ Բայց ինչ վերաբերվում է Հայաստանին, մենք ցավոք սրտի մեր ձեռքում չունենք որևէ խաղակարդ։ Մեր միակ երաշխավորը մեր ավտանգության Արցախի Հանրապետությունն է։ Այսօր փակելով
Lachini ճանապարհը իրականության մեջ Ադրբեջանը մեզ ցույց է տալի, որ մենք այլևս որևէ երաշխիք ապահովագրություն մեր կյանքի հանդեպ չունենք այլևս։ Մարդկանց թյուրթ թվում էր, թե Արցախը տալու ենք ու ապրենք։ Նիկոլին էլ էր այդպես թվում։ Իմ վերջի հարցազրույցում ասել եմ, որ ըստ իս Նիկոլը, երբ որ փողը վերցնում էր Արցախի վաճառքի համար, թեզը եղել է հետևյալը. «Եղբայր, այս փողը վեկալ, այս մի քանի միլիարդը վեկալ, մենք Արցախը կվերցնենք, հետո դու ծմա կմնաս Հայաստանի ղեկավար, լավ էլ կապրեք»։ Ինքը համաձայնվել է, դրանից հետո տեղի ունեցել պատերազմը, դրանից հետո տեղի ունեցել Ջերմուկ, Վարդենի, Սյունիքի դեպքերը, եւ հիմա Նիկոլը հիստերիայի մեջ է, որովհետեւ արդեն հասկացել է, որ իրեն խաբել են, կուտը տվել են, ինքն էլ լոխի պես այդ կուտը կերել է, եւ հիմա դրա համար ամեն տեղ վազում է ու խոսում է 29,000 կիլոմետրից։ Ընդ որում խոսում է ինչի, որտեվ Եվրոպաներում, Ամերիկաներում եւ այլև, այլուր իրեն խոստացել էին, որ Հայաստանի տարածքի հետ ոչինչ բան չի լինի, դու մենակ Ղարաբաղը տուր։ Հիմա ինքը ամեն տեղ լսացնում է, որ եղբայր, տվել եմ Ղարաբաղը, Հայաստանի տարածքից քեզ վերցնում։ Ու չգիտակցելով, որ եթե դու ուսումնասիրում ես Հայաստանի պատմությունը եւ ընդհանրապես հայ ժողովրդի պատմությունը, նամանավանդ վերջի մի քանի հարյուր տարին, պետք է ցանկացած հայ հասկանա, որ Արցախը ինքը իրականության մեջ պաշտպանում էր Հայաստանը թուրք-ադրբեջանական ագրեսիայից։ Այսօր Արցախը վտանգված է, որովհետև Նիկոլի թեթև ձեռով փակագծերի մեջ Արցախի 75%-ը տրվել է թշնամուն։ Այսօր թշնամին հասել է մեր սահմաններին եւ կանգ չի առնում, որովհետև թշնամուն նպատակը սկզբանե ոչ թե Արցախն է եղել, այլ Սյունիքը, Սևանը, Հայաստանը ամբողջությամբ։ Եթե որևէ մեկին թվում էր, որ Ալիևի կլանի պայքարը եւ Թուրքիայի դարավոր պայքարը Արցախի համար է, ապա դուք չարաչար սխալվում եք։ Պայքարը ընդհանրապես հայերի հանդեպ է եւ այս տարածաշրջանում հայերի չլինելու մասին է։ Եվ դրա համար միայն Արցախով իրանք իհարկե չեն բավարարի։ Այսօր էլ իրավիճակը մաքսիմալ սրվում է, մաքսիմալ, ընդ որում երեք, չգիտեմ, ժամանակ ունեցել ես թե չէ, աղքի քարտուղարը հմեկում կրկին մի ախմախ հարցազրույց է տալի, իհարկե վախս այն է, որ կան մարդիկ, որոնք հավատում են դրան, ու բառացի հայտարարումա, որ Ռուսաստանը մեզ ստիպումա, որպեսզի Հայաստանը դառնա միութենական պետություն, Հայաստանը վիդիցիլի չի համաձայնվում, ռուսերն էլ այդ էսեք ռազմական էսկալացիա ունեն, լավ, իշքամ թի ապուշ լինես, որ տենց իշխություններ ասես, այսինքն դա ոչ թե միայն գործակալի խոսքեր են, դա տգետ ապուշ դեբիլ գործակալի խոսքեր են։ Չէ, բայց էլի պարոն Վարդան, ես ինձ թվում է մենք էլի մոլորության մեջ ենք, իրենք են ապուշ, թե ապուշի տեղ ընդունում նրանց, ովքեր իրենց հավատում են, որտեվ կարծես թե երկուստեք իրենք իրենց խնդիրը կատարում են, այդտեղ ապուշության ինչ կա։ Այսինքն մեր ժողովուրդը կարող է շատ պարզ օրինակի վրա ամեն ինչ հասկանալ։ Լավ, համաձայնվենք աղքի քարտուղարի հետ, Ռուսաստանը մեզ ստիպում է, որպեսզի մենք դառնանք միութենական պետության անդամ։ Այդ դեպքում ծակում են մի քանի հարցեր։ Ինչի Ռուսաստանը դրա մասին չի հայտարարում։ Ավելին, հակառակի մասին Ռուսաստանը հայտարարում։ Ընդ որում բոլոր մակարդակներով։ Երկրորդը, ինչպես կարելի է ազդել հայ ժողովրդի վրա։ Ինձ թվում է պատասխանը շատ ավելի պարզ է, քան ինձ թվում է, ինչի համար ռազմական, կարելի է վաղ ուղղակի զանգարել եւ գազի արժեքը դարձնել օրինակի համար կուբամետրի համար $15,000. 3 ամիս հետո մեր ժողովուրդը դուրս է գալու փողոց, այս իշխանություններին վռնդի եւ գնա նրա հետևից, ով կասի, որ ես գազի գինը հետ քիչացնում։ Այսինքն լծակներ մեր ժողովրդի վրա, մեր երկրի վրա ազդելու շատ ավելի պարզ լծակներ կան, շատ ավելի հեշտ լծակներ կան, ասենք ես ավելի որիշն, կարելի է փակել գազը։ Լավ, եթե Ռուսաստանը ուզում ես թե ինչ-որ բան անցկացնի, ինչ-որ բան ստիպի, ավելի հեշտ չէ գազի խողովակ ուղակի, այսպես փակել, նամանավանդ ձմեռը։ Ինչ ենք անելու։ Պարզ է, չէ՞, որ Հայաստանին վրա ազդելու լծակները շատ ավելի հեշտ առանց որևէ ռազմական բաների։ Եվ միայն տագետը կարող է հավատա այդ բարբաջանքին, որը աղքի քարտուղարը երեք խոսում էր, բայց իրականության մեջ ինչ են անում։ Իրականության մեջ կրկնում եմ, սրանք նորից պատրաստվում են նոր ռազմական դավաճանության, եւ հաշվի առնելով որ 3 էր ելույթը, դա կրկին ինձ դրդում է նրան, որ մենք շատ մոտ ենք կանգնած այդ ռազմական դավաճանությանը, ընդ որում աշխատանքը տեղեկատվական դաշտում փայլուն Նիկոլենս կոմից կատարվում է, այդ պատերազմը իր արդյունքով արդեն կցված է Ռուսաստանի գրպանը, արդեն կցված է։ Մեր ազգաբնակչության մի լուր զանգված, մյուս օրը կանգնելու սորը տեսար, ռուսը մեզ ոնց քաշեց, չգիտակցելով,
Rafel, duc zez, hanele ca ciurdi. Ci e glașcarum, șat kic, sens orinac necam, zez, ca o porișan, șat ierkar mangan, cu nunis voci mie kic, cate. Vor nemancher, piran a ciurdi, anima, vrasta numele, ha, gunavor ega pa oxen arsen cum, ega în șat luci cantiner, vaiza jort iran zerke verse, zerce carovața vișhanuțum, pohelai, sai, mer mod. Մենք կարծես թե ինչ որ 2014 թվականից Ուկրաինայում տեղ ունեցած այդ Արունալի հեղափոխության սցենարը ստեղ աշխատել է առանց Արունի, ու մենք սենց այդ մղձավանջի մեջ շարունակում ենք մեզ ծախել, ու մենք մեզ ծախում ենք, սա փաստ է։ Երբ որ դու ծախում ես քեզ, միշտ կա գնորդ։ Մեր դեպքում շատ ավելի վատ վիճակում ենք հայտնվել, որովհետև այդ գնորդները շատ են, ամեն մեկը իր հետարկություններով։ Այդ գնորդների մեջ նաև Իրանն է, նաև Ռուսաստանի Դաշնությունն է, Ամերիկայի Միացյալ Նահանգներն են, Եվրոպան է, Թուրքիան է, Ադրբեջանն է։ Հիմա այդ գնորդներին հավաքել է Նիկոլայ, այսպես բոլորին նստացրել է, ինքն է դեմը նստել է, ու ասում է, տեսեք, ես վաճառվում եմ, ով ինչ տա, պատրաստ եմ տամ։ Ցավոք սրտի տարին այդպես էլ որևէ դրական ձեռքբերմամբ ավարտին չմոտեցա, ավելին մեր տարին շատ վատն էր, Բորիս ջան, մեր համար ասեմ ավելին, բայց վատն էր նաև մեր ընտրության հետևանքով, միանշանակ մի բան էլ պետք է ասեմ, ասել եմ, նորից եմ ասելու, մենք ունեինք ռեալ հնարավորություն, Բորիս, նոյեմբերի 9-ի փաստաթուղթը իրոք շատ վատն էր, բայց Ռուսաստանի Դաշնության նախագահ մի անգամ բաներ կան, որ պետք է ուղղակի մենք բոլորս ուշադիր նայենք, հասկանանք ինչ է տեղ ունեցել։ Նախագահ Քոչյանը ընտրություններից առաջ մեկնում է Ռուսաստան, հայտնի է դառնում, որ հանդիպել է թե հեռախոսազրույց ունեցել Ռուսաստանի Դաշնության նախագահի բավականին երկար, ընդ որում երկու կողմերն է դա հաստատում են։ Դրանից հետո Հայաստանի երկրորդ նախագահ Պոզների մոտ հարցազրույցի ժամանակ, որը տեղի է ունենում Պուտինի հետ հանդիպումից հետո, բառացի ասում է, որ մենք ունենք հնարավորություն հետ վերադարձնել և Շուշին և Ադրութը, բառացի ասում։ Հիմա լավ, ես այդ ժամանակ էլ հասկացա մեսիջը, որ մեր ժողովրդին նախագահ Քոչյանի միջոցով մեսիջ հնչեց, որ այս ժողովուրդ ձեզ ծախում են, բայց կա մարդ, ով կարող է այս հարցերը լուծել։ Ցավոք սրտի մեր ժողովուրդը նախընտրեց չընտրել Հայաստան Դաշինքը կամ պատիվ ունեն Դաշինքը, այլ նախընտրեց ընտրել կրկին Նիկոլին, ինչից հետո Ռուսաստանի Դաշնության նախագահ, շնորհավորելով Նիկոլին, հասկացրեց, որ դու շատ ծանր որոշումներ պետք է ընդունես, որովհետև կար պարզ իրողություն, եթե Հայաստանում փոխվում էր իշխանություն, ապա այդ նոր իշխանությունը նոյեմբերի 9-ի բազում կետեր, այդ կետերի շուրջ կարող էր շատ երկար դիվանագիտական բազդառներ տանել։ Իսկ երբ որ վերանտրվեց Նիկոլը, դա նշանակեց, որ բոլորի խոստումները, բոլոր կոտված խոստումները պետք է կատարես, եւ Պուտինի շնորհավորանքը դրա մասին էր, ու ինքը բառացի Նիկոլին ասեց, «Դու այ ապուշ, գնա իր, երկիրդ կփրկեիր, մնացել ես, տալու ես»։ Ու դա այսօր տեղի է ունենում։ Հասկանալի, շնորհակալ եմ պարոն Վարդան, հետաքրքիր ընդհանուր տեսակետներ լսեցինք, ես հիշեցնեմ, որ դրությունների քաղաքական գործիչ Ջարավարդանյանի հետ տեսություն կանի։